Թբիլիսի կենտրոնական նոտարական գրասենյակում վերջապես հրավերացվեց Թումանյանի Թիֆլիսյան բնակարանի արգու վաճառքի պայմանագիրը։ Բնակարանի բանալիները հանձնվել են ինձ և արդեն կարող ենք վստահորեն ասել, որ թումանյանական ես բազմաչարչար չարչարկված բնակարանի հարցը վերջնականապես լուծվել է։ Թումանյանի տուն-թանգարանի ճակատագրի մասին անցյալ ամիս հազանգեց Թբիլիսի հայ համայնքը։ Ամենայն հայոց բանաստեղծի տունը ուզում են վաճառել վրաց-թուրքական ընկերության ու դարձնել թուրքերի հանրակացարան։ Մշակույթի նախարարն ու գրողների միության նախագահը անմիջապես մեկնեցին Վրաստան բանակցությունների։ Տուն-թանգարանը գնելու պատրաստակամություն հայտնեց Գյումրիի քաղաքապետը։ Ղուկասյան եղբայրները գումարը փոխանցեցին համահայկական գրական հիմնադրամի հաշվին։ Վերջնական գինը, որ մեզ առաջարկեց սեփականատեր Արչիր Լեզյովան, 145,000 ամերիկյան դոլարներ։ Ուղղակի մեր հիմնադրամը միջնորդ օղակ է, քանի որ Վրաստանում ոչ Հայաստանի կառավարությունը կարող է գնել անշարժ գույք, ոչ էլ ներկայումս մեր ունեցած կառույցները։ Ինչ վիճակում է տուն-թանգարանը և արդյոք նորոգման աշխատանքներ կիրականացվեն առաջիկայում։ Լևոն Անանյանն ասում է, որ վրացի նախկին տանտերը Արչիլ Լեժավան վերջին ամսում նույնիսկ կոսմետիկ նորոգում է արել։ Այսօր մենք ունենք գրեթե նորոգված բնակարան, որովհետև և դռներն է փոխել, և ուրեմն այդ գիպսը ստվարածուխտն ամբողջ առաստաղով փակցված։ Հատակը շատ լավ վիճակում է, մնում է ուղղակի կարգի բերել, պատերը շատ մոտավոր հայացքով 2,000-3,000 դոլարի պատմություն է։ Թումանյանի Թբիլիսյան բնակարանն այլևս հայկական կողմինն է, ինչ կդառնա այն դեռ պարզ չէ։ Հայտնի է, որ կլինի մշակութային օջախ և կկրի գրողի անունը։ Թումանյանի տան հետագա ճակատագիրը որոշելու է Հայաստանի կառավարությունը, Վրաստանի հայկական համայնքի ու վիրահայոց թեմի պատասխանատուների հետ։